Gjurgjan Kaskat, ցանկացած համեմատություն մեր օգտին է. Սերդ երևանցիներ, Երևանի ավականու գոլեգաներ, ձեր ուշադրություն եմ ուզում հրավիրել մի քանի արսերի վերաբերյալ բյուջեից ասերի հաշվետվության թեմայով։ Հաշվետվությունը ուսումնասիրելիս պարզ է դառնում, որ բազմաթիվ թերակատարումներ կան ծախսային մասով, ինչն առնվազն վատ ծրագրման արդյունք է։ Դուք թանկացնում եք տրանսպորտը, թանկացնում եք ավտոկայանատեղիները, բայց փոխարենը թերանում եք այն աշխատանքներում, որոնք պետք է քաղաքացուն պատշաճ ծառայություն ապահովեն։ Օրինակ, փողոցների, հրապարակների և այգիների կահավորում ծրագրով ընդհանուր կատարողականը կազմել է 65.3%։ Սա նշանակում է չարդիականացված ավտոկանգառներ։ Այգիներում համապատասխան ենթակառուցվածքների բացակայություն և այդ նման փաստեր։ Դուք խոսում եք կանաչ քաղաքի, էկոլոգիայի մասին, բայց 2023-ին այս ոլորտում ծախսերի վատ կառավարում կա, աշխատանքների չիրականացում կա։ Եթե դուք իրոք ուզում եք քաղաքը կանաչի անհրաժեշտ քանակ ունենա, ապա առաջին հերթին պետք է մտածել ողորմման համակարգի վրա, ողորմման համակարգի մասին և ուշադրություն դարձնել։ Այնինչ ողորմման ցանցի կառուցում և վերանորոգում տողով ծախսերը թերակատարվել են 50%-ի չափով։ Բացի այդ, թեքահարտակների կառուցում ծրագրով ծախսերը թերակատարվել են շուրջ 35%-ով։ Մինչդեռ մենք շատ լավ գիտենք, որ թեքահարտակներից օգտվողների քանակային ավելացում է տեղի ունեցել առավելապես 44 օրյա պատերազմից հետո։ 10 վայրկյան, պարոն Հարոյան։ Նրանց նկատմամբ ավարտում եմ։ Ուշադիր լինելը բոլորիս պարտքն է։ Մենք գտնում ենք, որ քաղաքային իշխանությունը լրջորեն թերացել է այս հարցում։ Էլի նման շատ ոլորտներ կան, բայց այդ մասին հետո։ Եվ վերջում, պարոն Ավենյան, դուք խոսում եք հարգանքից, համբերատարությունից, բայց կարծում եմ այսօրվա նիստի առավելապես սկիզբը դուք ծախողեցիք ձեր իրարամերժ հայտարարություններով։ Պարոն Հարոյան, հարցը, եթե կար այդպիսին, որովհետև հարցը չլսեցինք։ Հարցը վերաբերում էր փողոցների, հրապարակների, այգիների կահավորման թերակատարումների մասին, կատարողականի 65.3%։ Պարոն Արևշեցը։ Եվ թեքահարտակների, կարծում եմ զեկուցողը լսեց և խնդրում ենք պատասխանել։ Շնորհակալություն, ընդհանուր առմամբ ասեմ, որ ինչպես ելույթի ժամանակ նշեցի, թերակատարումները ասվածը պայմանավորված են տնտեսումներից առաջացած խնայողություններով, անցումային ծրագրերով և հաստացի օրինակ բերեմ, որը հենց այս տարի է եղել, օրինակ 22 թվականին ավտոբուսները ձեռք բերելուց հետո ֆինանսավորման մի մասը իրականացվել է ավտոբուսների մատակարարումից հետո 23 թվականի սկզբին։ Դա բնական բյուջետային պրոցեսը, որը յուրաքանչյուր տարի տեղի է ունենում և այդ տոկոսների վրա ֆիքսվել և ասել, որ դա թերակատարում է, պետք է անհատական յուրաքանչյուր տողը ուսումնասիրել, հասկանալ պատճառները։ Ունենք նաև դեպքեր լինում է, որ մրցույթը չի կայանում, ինչ պատճառներով, այսինքն ներկայացվում է մրցույթի և մրցույթները չի կայանում և դրա պատճառով ժամկետների հետ կապված ևս լինում է ժամկետների ուշացում, որը որևից է ստորաբաժանման կամ աշխատակիցների որևից է թերացում չի, այլ բնականոն երևույթը։ Ինչ վերաբերվում է ընդհանուր առմամբ կատարողականների մասով, ուզեմ նաև հնչեցնել վերջի տարիների ցուցանիշները, եթե ընդհանուր առմամբ նայենք մեր սեփական եկամուտների դինամիկան, աճը, ապա 18 թվականից սկսած մեր սեփական եկամուտները եղել է 21 միլիարդ շուրջ, այս տարի նախատեսված է 61 միլիարդ, իսկ ավելի փաստով ինչի մասին որ զեկուցվեց կատարողականի 23 թվականին եղել է 50 միլիարդ, ու 50 միլիարդի մեջ կատարողականը կազմել է 90%։ Համեմատականի համար ասեմ, որ 18 թվականին
կատարողականը կազմել է 73.4%, 19 թվականին 75%, 20 թվականին 63.5%, 21 թվականին 73.3%, 22 թվականին 85.1%, 23 թվականին 90%. Այսինքն, եթե բացառիկ գումարային էլ նայենք, զգալի աշխատանքներ է կատարվել Երևան քաղաքում։ Արձագանք, պարոն Հարոյան։